Միջ սենյակա ինդրների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ ծրախներում։ Սկսած 29,900 դրամից։ Հայաստանի պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանն ազատ կարձակվի կալանքից դատարանը պաշտպանության նախկին նախարարի խափանման միջոցը փոխել է 15 միլիոն դրամ գրավի դիմաց։ Դավիթ Տոնոյանը կալանքի տակ մնաց շուրջ 3 տարի։ Հիշեցնենք, 2021-ի սեպտեմբերի 30-ին ԱԱՀ-ն հայտնել էր, որ Դավիթ Տոնոյանն ու Զենքի մատակարարմամբ զբաղվող Դավիթ Գալստյանը ձերբակալվել են առանձնապես խոշոր չափերի հափշտակություն կատարելու կասկածանքով։ Նույն օրը Տոնոյանը եւ Գալստյանը կալանավորվել էին։ Սահմանադրական դատարանի դատավոր Հրայր Թովմասյանի գործով դատական նիստին այսօր հանրային պաշտպան Զոյա Սակովան չէր ներկայացել։ Գրություն էր ուղարկել դատարան այնուամենայնիվ, որ օգոստոսի 12-ից սկսած 10 աշխատանքային օրով արձակուրդի մեջ է գտնվում։ Մինչդեռ նախորդ օգոստոսի 8-ի դատական նիստի ընթացքում, երբ քննարկվել էր այսօր նիստ նշանակելու հարցը, հանրային պաշտպանը չէր հայտնել արձակուրդ մեկնելու մասին։ Մեղադրող Արսեն Մարկարյանը կասկած հայտնեց, որ հանրային պաշտպանը միացել է մյուս պաշտպանների տակտիկային։ Հրայր Թովմասյանն այս պահին իր գործով նիստերի դահլիճից հեռացված է, նրա պաշտպան Արամ Բելյանն էլ լքել է նիստերի դահլիճը։ Այս իրադարձություններից հետո է դատավոր Տաթևի Գրիգորյանը գործում հանրային պաշտպան ներգրավել։ Այսօր գործի քննությունը հետաձգվեց, հաջորդ նիստը նշանակվել է օգոստոսի 22-ին։ Դատավորը մեղադրող կողմի հետ համաձայնեցրեց նաև առաջիկա մի քանի նիստերի օրերը՝ օգոստոսի 28-ին, 29-ին, 30-ին, սեպտեմբերի 2-ին, 4-ին և 5-ին։ Հրայր Թովմասյանը մեղադրվում է պաշտոնեական լիազորությունները չարաշահելու մեջ։ Ոստիկանությունը տեղեկություններ է ստացել, որ Բագրատունյաս 16 շենքի բնակարաններից մեկում կնոջ դիկա։ Ոստիկաններն ու պարեկները նշված շենքի երկրորդ հարկի բնակարաններից մեկում հայտնաբերել են տանտիրուհու 65-ամյա Կայանեդին։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն մարմնի վրա կա սուր կտրող ծակող, առարկայի հատվածի հետքեր և պարանոցը կտրած է։ Բնակարանում հայտնաբերվել է նաև խոհանոցային դանակ, որի վրա առկա են արտանման հետքեր։ Հանցագործություն կատարած կասկածյալին հայտնաբերելու ուղղությամբ միջոցառումներ են ձեռնարկվում։ Օգոստոսի 14-ին պարեկները տեղեկություն են ստացել, որ Էրեբունի վարչական շրջանում շրջող Nissan Magnish-ի ավտոմեքենայում հնարավոր է անօրինական զենք լինի։ Ժամը 00:20-ի սահմաններում կասկածելի Nissan Magnish-ի ավտոմեքենան նկատում են Երևան քաղաքի 4-րդ գումարտակի 2-րդ վաշտի պարեկները, նրանք կանգնեցնում են ավտոմեքենան, որի ուղևորներից մեկը դուրս գալով ավտոմեքենայից դիմում է փախուստի։ Պարեկները սկսում են նրան հետապնդել, ճանապարհին փախուստի դիմաց քաղաքացին իր ուսից հանում և նոր Արեշ 11-րդ փողոցի տներից մեկի բակենետում պայուսակն ու շարունակում փախուստի։ Պարեկներին հաջողվում է այդ ավտոմեքենայի միջից երկու քաղաքացու ապօրինի զենք պահելու և գրելու անմիջականորեն ծակած հիմնավոր կասկածի առկայությամբ ձերբակալել ու նշված ավտոմեքենայով հանդերձ տեղափոխել ոստիկանության Էրեբունի բաժին, որտեղ պարզվում է, որ վարորդը Երևանի բնակիչ 25-ամյա Կարենն է, իսկ ուղևորներից մեկը Երևանի բնակիչ 31-ամյա Միքայելը։ Փախուստի դիմաց անձը Երևանի բնակիչ 21-ամյա Խաչիկն է։ Արդեն քննիչները նոր Արեշ 11-րդ փողոցի այն տանը, որտեղ Խաչիկը նետել էր պայուսակը, հայտնաբերում են մակարով տեսակի ատրճանակ լիցքավորված մի քանի փամփուշտով։ Ոստիկանները միջոցառում են ձեռնարկում Խաչիկին հայտնաբերելու ուղղությամբ։ Օգոստոսի 14-ին կեսգիշերն անց Արարատ բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ մարմնական վնասվածքով անգիտակից վիճակով բուժօգնության է տեղափոխվել Սասունիկ գյուղի բնակիչ 22-ամյա մի երիտասարդ։ Ոստիկանները պարզել են, որ օգոստոսի 13-ին ժամը 22:30-ին Աշտարակ քաղաքի հանդիսությունների սրահներից մեկում վիճաբանել են 22-ամյա երիտասարդը, ով սրահի երաժիշտ է և հանդիսության մասնակից 30 ու 26 տարեկան երկու երիտասարդ։ Այնուհետև սրահի բակում շարունակված վիճաբանությունը վերաացվել ծեծկրտուքի, որի ընթացքում էլ Սասունիկցի երիտասարդը ստացել է մարմնական վնասվածք։ Խանջյան գյուղի բնակիչ 26-ամյա և Սասունիկ գյուղի բնակիչ 30-ամյա երիտասարդները ոստիկանության աշտարակի բաժնում տվել են խոստովանական ցուցմունք։ 2022 թվականի օգոստոսի 25-ին ժամը 15:45-ին Հանրապետական ծննդատուն բժշկական կենտրոն ընկերությունից հաղորդում է ստացվել այն մասին, որ նույն օրը ժամը 1-ին Վանաձորի բժշկական կենտրոն ընկերությունից տեղափոխված 20-ամյա հղիկինը մահացել է։ Հարուցվել է քրեական գործ բուժաշխատողի կողմից մասնագիտական պարտականությունները չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու հատկանիշներով։ Փորձաքննության եզրակացության համաձայն երիտասարդ կնոջ մահվան պատճառ է հանդիսացել բազմաօրգանային, հիմնականում թոքսրտային լիարդերիկամային անբավարարություն։ Քննությամբ հիմնավորվել է, որ 2022 թվականի օգոստոսի 22-ին 24 շաբաթ հղիություն ունեցող կինը գոտկային շրջանից հավերով դիմել է Վանաձորի բժշկական կենտրոն և հետազոտվել նույն ընկերության էնցեֆալոգարֆիստ նյարդաբանի կողմից։ Տրված թերի կլինիկական ախտորոշմանը համապատասխան նշանակված դեղորայքային բուժումով կինն ուղարկվել է տուն, սակայն նրա վիճակը չի մեղմվել և վերջինս նույն օրը դարձյալ դիմել է նույն բժշկական կենտրոն, ընդունվել մանկաբարձական բաժանմունք ստացիոնար բուժման։ Նշված բաժանմունքի մանկաբարձ գինեկոլոգը խորհրդակցելով նյարդաբանի
պաշտպանի հետ վերջինիս կողմից տրված կլինիկական ախտորոշմանը համապատասխան շարունակել է հիվանդի դեղորայքային բուժումը, սակայն ստացիոնարի պայմաններում բուժում ստացող կնոջ վիճակի դինամիկայում գրացել է վատացում։ Նման պայմաններում մանկաբարձ գինեկոլոգի նախաձեռնությամբ տարբերակիչ ախտորոշման, դրա հստակեցման նպատակով բուժհաստատության թերապևտիկ բաժանմունքի վարիչ ավակնի արթաբանի կողմից համատեղ իրականացվել է հիվանդի զննում, սակայն ինչպես պարզվել է հետագայում, այն իրականացվել է ոչ պատշաճ, մասնավորապես կրկին տրվել է աչակողմյան լյումբոյի շալգիա թերի կլինիկական ախտորոշումը, ըստ այդմ չեն արձանագրվել հղի զննման, թոքերի բախման, լսման, նյարդաբանական վիճակի որոշման փորձերի իրականացված լինելու վերաբերյալ տվյալները, չի ախտորոշվել հղի մոտ հիմնական ախտաբանությունը, եթե հետևաբար չեն իրականացվել տվյալ ախտաբանությանը համապատասխան ծավալով անհրաժեշտ միջոցառումներ։ 20-ամյա կնոջ վիճակի դինամիկայում վատթարացման պայմաններում մանկաբարձ գինեկոլոգի կողմից օգոստոսի 24-ին նշանակվել է թերապևտիկ կոնսուլտացիա, ում կողմից եւս ինչպես քննության պարզվել է, իրականացվել է հիվանդի ոչ պատշաճ զննում, այն է ախտորոշման հաստատման կամ հերքման, ինչպես նաև տարբերակիչ ախտորոշման նպատակով չի իրականացվել առնվազն թոքերի պատշաճ լսում, կրծքավանդակի օրգանների համակարգչային շերտագրություն, այրան մեջ ց ռեակտիվ սպիտակուցի որոշում, որով այնի խորոչի օրգանների ուլտրաձայնային հետազոտություն, դարձյալ չի ախտորոշվել հղի մոտ հիմնական ախտաբանությունը։ Մինչդեռ հետազոտությունների պատշաճ իրականացումը հնարավորություն կընձեռեր ախտորոշել հիվանդի մոտ առկա երկկողմանի թարախա ֆիբրինային միաձուլվող թոքաբորբը եւ ձեռնամուխ լինել անհրաժեշտ ծավալներով համապատասխան բուժմիջոցառումների ժամանակին ու համարժեք ծավալով իրականացմանը, այդ կերպ էականորեն մեծացնելով բարենպաստ ելքի շանսերը։ Օրերը անց օգոստոսի 25-ին ուլտրաձայնային հետազոտմամբ հղի մոտ ախտորոշվել է պտղի ներարգանդային մահ, ինչի պատճառն է հանդիսացել ներարգանդային հիպոքսիան։ Նույն օրը կինը ծայրահեղ ծանր, կոմատոզ վիճակում տեղափոխվել եւ ընդունվել է Երևանի վերարտադրողական առողջության ընկերության ինտենսիվ թերապիայի բաժանմունք, որտեղ իրականացվել են բուժական, հիմնականում սիրթոքային վերակենդանացման միջոցառումներ, սակայն 20-ամյա կնոջ կյանքը փրկել հնարավոր չի եղել։ Հիվանդանոց ընդունվելուց ժամեր անցարձանագրվել է նրա կենսաբանական մահը։ Ձեռքբերված բավարար փաստերի հիման վրա Բանաձորի բժշկական կենտրոն ընկերության 3 բուժաշխատողների նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում, նրանց ներկայացվել է մեղադրանք, վերջիններիս նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել բացակայելու արգելքը։ Ոստիկանության Արտաշատի բաժնի համայնքային ոստիկանները տեղեկություններ էին ստացել, որ Ոստանգյուղի 43-ամյա բնակչի տանը բակում կանեփի բույսեր կան։ Օգոստոսի 13-ի ստուգման նպատակով ոստիկաններն այցելել են նշված հասցե, բակի ակնհայտ տեսանելի հատվածում կանեփի բույսեր են եղել, տանտերը հայտնել է, որ դրանք աճեցրել է անձնական օգտագործման համար։ Տան բակում հայտնաբերվել է կանեփի 22 բույս։ Տնամերձ հողամասում կանեփի բույսեր աճեցնելու եւ թմրանյութ պահելու վերաբերյալ տեղեկություն էին ստացել նաեւ ոստիկանության Վաղարշապատի բաժնի համայնքային ոստիկանները։ Տեղեկությունը ելու նպատակով ոստիկաններն օգոստոսի 13-ին այցելել են Նորակերտ գյուղի բնակչի տուն, 46-ամյա տանտերը հայտնել է, որ ունի մարիխուանա եւ պատրաստային ներկայացնել, իսկ տնամերձ հողամասերի տեսանելի հատվածներում երևացել են կանեփի բույսեր։ Ոստիկանության Մալաթիայի բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների աշխատանքի արդյունքում օգոստոսի 14-ին բաժինը ներկայացել 26-ամյա Արսենը։ Նա օգոստոսի 6-ից ոստիկանության Արարատի բաժնի կողմից հետախուզվում էր սպանության փորձի, խուլիգանության եւ ապօրինի կերպով քաղաքացիական ողորկրափող հրազեն, գազային, օդաճնշից, սառը կամ նետողական զենք կրելու հատկանիշներով։ Խափանման միջոցը կալանքն է։ Օգոստոսի 14-ին ժամը 15:50-ի սահմաններում Ծովագյուղ ճամբարակ ճանապարհների խաչմերուկում իրար են բախվել DAF Բեռնատարը եւ Opel Zafira մագնիշի մեքենան։ Opel Zafira-ի վարորդը 69-ամյա Ջուլիետան մահացել է, իսկ 4 ուղևորները մարմնական վնասվածքներով տեղափոխվել հիվանդանոց։ Օգոստոսի 14-ին ժամը 18:10-ի սահմաններում Կոտայքի մարզի Բալահովիտ գյուղի վարչական տարածքում բախվել են Volkswagen եւ Պաշտպանության նախարարության հաշվեկշռում հաշվառված Ural Magnishi ավտոմեքենաները, մեկ հոգի տեղափոխվել է բժշկական կենտրոն։ Օգոստոսի 15-ին ժամը 00:36-ին Սյունիքի մարզի Մեղրի քաղաքի գործարանային թաղամասում տուն է այրվել, հրդեհը բռնկվել է Այգեստան փողոցում գտնվող տներից մեկում, հրդեհը մեկուսացվել է ժամը 1:45-ին, մարվել 2:23-ին, այրվել են Պատշկամբի կախովի առաստաղը մոտ 45 քառակուսի մետր, տանիքի փայտե կառուցատարերը, մասամբ եւ 1 օթորակիչ։ Օգոստոսի 14-ի երեկոյան մայրաքաղաքում իրականացվել են ուժեղացված ծառայություն, ներգրավված էին քրեական ոստիկանության գլխավոր ու Երևան քաղաքի վարչությունների ենթակաբաժինների, ոստիկանության հասարակական անվտանգության ապահովման գլխավոր վարչության, ոստիկանության զորքերի ծառայողներ ու պարեկներ։ Ուժեղացված ծառայության ընթացքում ստուգվել է 580 տրանսպորտային միջոց, պահպանվող հատուկ տարածք է տեղափոխվել 3 մեքենա, տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու բաժիններ են տեղափոխվել 46 անձինք, նաև բաժիններ են ներկայացվել 3 անց։ Միջոցառման ընթացքում հայտնաբերվել են մակարով տեսակի ատրճանակ, լիցքավորված փամփուշտներով 4 գազային ատրճանակ, 8 սառը զենք։ Արձանագրվել է թմրամիջոցի հայտնաբերման 15 դեպք։ Նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։
Լուսանկարում պատկերված անձը որոնվում է նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում, նրա ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Մաշտոցի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Տեսագրությունում պատկերված անձը որոնվում է նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում, նրա ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Մաշտոցի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Օգոստոսի 13-ի կեսգիշերին Մասիս քաղաքի Արարատյան փողոցում ծառայություն իրականացնող պարեկները ստուգման նպատակով կանգնեցրել են Lada Magnis-ի մեքենա։ Ուղևորներից մեկը դրսևորել է կասկածելի վարքագիծ եւ պարեկների հարցին ունեն չթույլատրվող իր կամ առարկա, նա հայտնել է, որ թմրանյութ ունի։ Թմրանյութ պայլու եւ օգտագործելու կասկածանքով վարորդն ու 4 ուղևորները, բոլորն էլ 17-ից 22 տարեկան, 4-ը Արտաշատ քաղաքի, 1-ը Շահումյան գյուղի բնակիչ, ձերբակալվել ու տեղափոխվել են ոստիկանության Մասիսի բաժին։ Մեքենան տեղափոխվել պահպանվող հատուկ տարածք։ Անձնական խուզարկությամբ նրանցից մեկի 19-ամյա երիտասարդի գրպանում հայտնաբերվել է լուցկու տուբ և թղթեպատետ, երկուսն էլ լցված դեղնականաչավուն 4 զանգվածով։ Մասիսի բաժնի և պարեկային ծառայողների համատեղ միջոցառումների արդյունքում պարզվել է, որ 19-ամյա երիտասարդը թմրանյութը ձեռք է բերել 10,000 դրամով Արտաշատ քաղաքի բնակիչ 29-ամյա մի տղամարդուց։ Այնուհետև երիտասարդներն այցելել են Մասիսի գերեզմանատուն, որտեղից դուրս գալով ծխելու եղանակով միասին օգտագործել են թմրանյութը, ինչից հետո 19-ամյա երիտասարդը մնացած զանգվածը դրել է գրպանը։ Հետագա միջոցառումներով ճշտվել է թմրանյութն իրացնողի ինքնությունը և ձեռնարկվում են միջոցառումներ նրան հայտնաբերելու ուղղությամբ։ Փաստի արդիվ նույն օրը Մասիսի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ 19-ամյա երիտասարդը ձերբակալվել և տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, օգոստոսի 14-ից 15-ը ոստիկանական ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 153 դեպք, որից 2-ը նախկինում կատարված։ Մասնավորապես բացահայտել են տրանսպորտային միջոց վարելու իրավունքից զրկված կամ այդ իրավունքը կասեցված կամ այդ իրավունքը չունեցող անձի կողմից տրանսպորտային միջոց վարելու 47, թմրանյութի հայտնաբերման 22, մարմնական վնասվածք պատճառելու 14, ֆիզիկական ներգործության և խարդախության 11-ական, սառը զենք կրելու 8, անձնական ունեցվածքի գողության 7, զենք զինամթերքի առգիրավման 6, հոգեկան ներգործության 5, թմրամիջոցներ, հոգեմետ, խիստ ներգործող կամ թունավոր նյութեր պարունակող բույսեր ցանելու կամ աճեցնելու 4, փաստաթղթեր կեղծելու, գույքը ոչնչացնելու կամ վնասելու 2-ական, ծառերը թփերը ապօրինի հատելու, բնակարանի անձեռնմխելիությունը խախտելու, աշխատանքի պաշտպանության կանոնները խախտելու, պետական սահմանն ապօրինի հատելու 1-ական դեպք, հայտնաբերվել է 4 հետախուզվող կամավոր ներկայացել 2-ը, հայտնաբերվել է 1-ան հետ կորած։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 11 պատահար, 1 մարդ զոհվել է, 12-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։